Cetin Hamdardardan blogi ստացման անհրաժեշտություն։ Ինչպես? Այդ համակարգիչը կարող է օգտագործել ցույց տալ էկրանի վրա։ Իմ բլոգը։ Պետք է 16-ը ելնել, երկրորդ թեմը ձեր բլոգը պատած պատ։ Եթե ես հիմնական։ Պետք է ուրեմն ատնոսները բերի, որ տեսնի, թե ինչ է ստեղ դեմ տալիս։ Լուքստորագրեք հետո։ Հետաքրքրական, դա սկսեմ առաջին թեզից ամեն, ինչի համար է պետք բլոգը։ Կարծում եմ, որ դա բացառիկ հնարավորություն է ուղղակիորեն, անմիջականորեն շփվել հազարավոր մարդկանց հետ, առանց միջնորդի, որովհետև ես տեղադրում եմ բլոգում ինչ-որ մտքեր, որոնք ինձ մտահոգում են, և ընթերցողներից, բլոգերներից ստանում եմ անմիջական պատասխան կամ անմիջական ռեակցիա այդ թեզերին։ Կա մի մեծ առանձնահատկություն, որ ես ինձ համար բացահայտեցիք, այնուամենայնիվ, որ շատ թեզեր, որոնք ինձ հետաքրքրում են և մտահոգում են, բլոգերներին ընդհանրապես չեն հետաքրքրում, չեն մտահոգում, որովհետև ասենք այն մարդկանց խավը, խումբը, որոնք նման հարցերով մտահոգված են, որոնք ինձ հետ շփվում են բազմաթիվ սեմինարների, կոնֆերանսների ժամանակ, այս թեմաներով նրանք բլոգերներ չեն։ Եվ դա առաջի դասն էր ինձ համար, որ բլոգերները Հայաստանի հանրապետության բլոգերներ, դա յուրահատուկ մարդիկ են, որոնց մտավում է երևի յուրահատուկ հարցեր։ Որպեսզի հասկանանք ինչ հարցեր են մտահոգում մեր բլոգերներին, ինչ հարցեր չեն մտահոգում, այս մի քանի ամիսների փորձը նրա վար ցուցադրումը իրականացրեց, ասենք ըստ քանակի, որ հարցը, որ միտքը ավելի շատ զայրույթ է առաջացնում բլոգերների մոտ կամ հետաքրքրություն է առաջացնում, և որոնք են այն հարցերը, որոնք չեն հետաքրքրում է բլոգերներին։ Առաջին զարմանքը կայանում է նրանում, որ ասենք բլոգերները այնքան էլ ռոք երաժշտություն չեն սիրում։ Այ ես դրանց սա։ Որովհետև ըստ թվի, ըստ կոմենտների, որոնք կային բլոգում, քանակով է ես վերցնում, ասենք պարզվում է, որ մեր բլոգերները առավել մտահոգված են գիտության զարգացման, ընդ որում ոչ գիտական մեթոդներով են, շփոր ճաբար կարանտան, այս ոնց եք դուք կործանում գիտությունը, մտածում ես, ասում ես արդյոք այսպես մտածող մարդը ընդհանրապես գիտության հետ առնչություն ունեն, որտեղ կարծես թե գիտնականը մի քիչ ավելի հենց կյանքին պետք է փիլիսոփայական մոտենա, բայց մեր բլոգերները ոչ, նրանք ագրեսիվ են պայքարում գիտության բարգավաճման համար Հայաստանի Հանրապետությունում, երևի հաջողության կհասնեն այդ ճանապարհին։ Այդպիսի հետաքրքիր բացահայտումներ ինձ համար տեղի ունեցան, և ըստ այդմեր բնականաբար ես կփորձեմ բլոգում այնպիսի նյութեր տեղադրել, որոնք այս աուդիտորիային են հետաքրքրում, իսկ ավելի հենց մեթոդաբանական, փիլիսոփայական թեմաները կտեղափոխեմ այլ դաշտեր, մասնավորապես ասենք մենք ունենք Հայաստանում մեթոդաբանական շարժում, որը արդեն 88 թվականին է հիմնադրվել, մինչև այսօր այդ մեթոդաբանական շարժումը բավականին արդյունավետ զարգանում է, և մենք բազմաթիվ սեմինարներ ենք անցկացնում, և պարտադրում եմ, որ այդ սեմինարներում մասնակցում են հարյուրավոր երիտասարդ ծանոթավոր մարդիկ, և իրենց շնորհիվ է, որ մեթոդաբանական շարժումը շարունակվում է Հայաստանի Հանրապետությունում։ Ես ճիշտն ասած, մի անգամ խնդրեցի նրանց, որ մասնակցեն բլոգում քննարկումներին, մասնավորապես այն հարցերի վերաբերյալ, որոնք վերաբերում են կրթությանը, գիտությանը, գիտության զարգացման հեռանկարներին, բայց այդ կոնտակտը չկայացավ, որովհետև այդ ձևը, ասենք, մեթոդաբանական բնավեճ ծավալելու նրանց համար կարծես թե այնքան էլ ընկալելի և ընդունելի չէր։ Դրա համար երևի պետք է մեր հասարակությունը այդ առումով ընկալենք այնպիսին, ինչպիսին
երևի բլոգերների սիրահարների այդ ոչի տանակային պանել մեծ չի Հայաստանում, չնայց այսօրվա դարմիջը դարգասել լիքն է, նստելուկ է շարգոմանք է ինենց է։ Բոլորը բլոգեր չեն։